Կանանց 7 հատկությունները, որոնք ես ամենաշատն եմ գնահատում։ Առաջին, ինտելեկտ։ Առհասարակ ինտելեկտուալ մարդկանց հետ շփվելը հաճելի է, կանանց մեջ եթե կինը ինտելեկտուալ եղավ, դա ամենագնահատելի բանն է, որ հետաքրքիր լինի հետը խոսել։ Երկրորդը, նրբանկատություն, քիչ հանդիպող հատկություն, որ եթե կինը ունենում է, եթե կինը նրբանկատ է, առհասարակ մարդը եթե նրբանկատ է, եւ կնոջ պարագայում հատկապես, միանգամից դա կնոջը մի հսկայական առավելություն է հաղորդում։ Երրորդը, անկեղծություն, որտեղ ամեն ինչ կարա կեղծավոր լինի, շարժուձևը, ծիծաղը, ժպիտը, սեթևեթանքը, եթե կեղծավոր եղավ, իմ համար դա անտանելի բան է։ Անկեղծությունը կարևոր են, երեք կարևոր հատկանիշների մեջ է մտնում։ Չորրորդը, հումորի զգացում։ Եթե կինը հումորի զգացում ունեցավ եւ հետը խոսեցիր եւ հետը հնարավոր եղավ ծիծաղել, դա միանգամից հարաբերությունը դարձնում է մի ուրիշ մակարդակի երկարաժամկետ խորը հարաբերություն, հումորը թերագնահատված հատկություն։ Հինգերորդը, նվիրվածություն, որ կինը իմանա, որ այդ հարաբերության մեջ մենակ ինքը չի, իրանից բացի մի հոգի էլ կա։ Վեցերորդը, փող ծախսելու մշակույթ, որ կինը գնահատի փողը, իմանա դա ինչ է, տրիվիալ եմ ասում, հասկանա փողի արժեքը, դա իմ համար շատ կարևոր է։ Եվ վերջինը, յոթերորդը, համեստություն, գծիկ ինքնավստահություն։ Ահա իմ կարծիքով 7 կարևորագույն հատկանիշները կնոջ համար։